Հակոբյանը շարժում առաջ ձախ եզրով փոխանցում է։ Տեսնենք ինչ գրող կզարգանա եւ Ռման Պենկովը վերցնում է գնդակ։ Բարձրից փոխանցում, բանային հրապարակ, վտանգավոր է, բայց ցանդաշտի տերեր այս գրոհից կոպսառն է նահանջել։ Տավ դուրս եկավ, ոչ, սխալվեց, սխալվեց Սուրարտուն պաշտպանությունից դուրս գալիս, արված է տվեց դարդ պասածող։ Ուշուշկույի արվածը, այվաս, աչ եզրով, գրո է զարգացնում Ավանեսյանը, կենտրոն փոխանցում, չկա 11 մետրան։ Արված է հետևում դարպասին, շատ անգյուն, անգյունագծով, թեթև, անգյունագծով առաջ Սանտոս, դուգանայի նրապարակում է Սանտոսը, շատ վտանգավոր էր, զարմանալի էր, այստեղ ինչու, թույլ տվեցին գնդակը, որպեսզի հասնի խացման, ստացավ Չար բարձրից, փոխանցում, Առաքելյան արված, եւս մեկ արված կլինի, ոչ, փրկվեց ուղարկը ամենավտանգավոր պահը այս հանդիպման ընթացքում լուրջ պահեր, լուրջ գոլային պահեր եւ Սեյբ է գրանցում իր աշվին Անատոլիայի Վազովը։ Փայլուն խաղարկում, տեսեք ինչ տեղի ունեցավ։ Արման Ովանիսյանն է ազատ ձախ եզրում, արագ է պետք նրան ուղարկել գնդակ, այդպես էլ անում է։ Բրատկով է Ովանիսյան եւ շոթ վտանգավոր էր։ Իկեր փերացրեց գնդակ անկյունային եւ շտապում է Հովհաննես Հարությունյանը անկյունային դրոշակի մոտ ստանդարտը իրացնելու։ Փոխանցում, արված կլինի, ոչ, Արմեն Մելքոնյանը միջամտեց Կոբյալկո։ Շրջադարձը պատրաստում դուրս գալ դաշտունիքի կազմում Հովհաննես Հարությունյանը, ցածրից գտավ Ալի Կարաքելյանին, դուգանային հրապարակում, արված կլինի թե ոչ։ Ստացվեց շարժել։ Այսպես հավաքեց Իրիսարիկեին, բայց Հակոբյանը խաղաց։ Հակոբյանը պատի ժամանակ երևաց։ Պատերին շատ լավացավ, երկու ֆուտբոլիստի փոխանցում էլ կատարեց Ալի Հիսան է միացել արագությունը։ Գոնչա Ռասրես նանջել, բարձրից փոխանցում եւ Նիկորյան երկար փոխանցում առաջ Կոբյալկոյի ուղությամբ էր Առաքելյանը ինքը հասնի գնդակ։ Խացումը պետք կատարել, արված կլինի թե ոչ, եւ տեսեք ինչ է անում այստեղ Ֆինիկի խաղացողը Հովհաննես Հարությունյանը, կարող էր իմ ամեն ինչ փրկել, ամեն ինչ կարող էր փրկել իմ Հովհաննես Հարությունյանը, Առաքելյանը ամենա, խացում, Սալու եւ Անատոլի Այվազով։